sem like. Երկու գոլերն էլ դարձան։ Ոչ, այս անգամ շատ շեղ ստացվեց Արթուր Եդիգարյանի հարվածը ու Արսենսիու կայվը կվերսկսի հիմա հանդիպումը։ Հրաշակը եւ հիմա Նարգիման իրավունքը վաստակել երկու ֆուտբոլիստները բարձրից փոխացում եւ Չանչարովիչը վստա հեռացնում է գնդակը։ Մեսա հարվածը թույլ էր, բայց գնդակը լորի խաղացողների մոտ է Հայկ Իշխանյան։ Պակեցին հարվածի ճանապարհից գնդակը չի ազնի մրցակցին։ Լավ հարցավիճակում է Արտակ Գրիգորյանը ստավենակետային Հայաստանի առաջնությունում Հայաստանում դժվար հնարավոր լինի գտնել վտանգավոր էր եւս մեկ շած փոխացում դուգարային հրաπαրակ այս արդեն այս փոխացումը արդեն ո՞նց է սանդի վերաբերյալ Ալաշկերտը շատ ավելի լավ տարբերակներ ունի խաղ ուժեղացնելու դեսիրենի արվածում եւ օգնե Չանչարևիչը բրկեց այս դրվագում ինչպեսի դիրքից արվածեց Ոչ, չկա կարողները կանտում Եդիգարյան։ Ռուդիկով։ Ռուդիկով։ Ռուդիկով հրաշալի արված էր։ Այո, պատասխանը։ Ասեմ, հիմա Արման խնդրեմ ներկայացնես Լորու կազմը եւ որից հետո խոսեմ ես նաեւ Ալաշկերտից, իսկ հետո արդեն կարճ կամփոփենք նաեւ առաջին խաղակես։ Ջոնել Դեսիրենը գտակի մոտ նաեւ կանգնած։ Ով է արվացելու, արված եւ Չանչարովիչը որսում է գնդակ։ Ուզում է Տարասկային առավելություն ստանալ։ Ալաշկերտը կարծես դեմ չէ։ Այսպիսի իրավիճակին Սալի ու Էրու տարածությունից արված մի փոքր բարձր ստացվեց ու գնդակին Ոսկանյան Չատանաջով փոխացումը կատարում Ոսկանյանը Սանդի եւ Արտակ Գրիգորյանը գերազանց խաս Պրուտնիկով Արսենսյուկայը փրկում է իր թիմին։ Այստեղ շատ թույլ արված ստացվեց եւ հերացրեց դարպասապա վտանգավորը այստեղ էլ Լորեցիները կարողացան լավ պաշտպանվել Եդիգարյան հրաշալի փոխանցում էր արված կլինի արված խաղից խաղից վիճակում էր Վանաչ թիմին Ռուդնիկով Նենադովիչ այնտեղ ընկա Ռուդնիկովը գրոշ շառնակում է Նենադովիչը մենակ է մնացել մրցակցի պաշտպանների դիմաց եւ ճիշտ որոշում կայացրեց այս դրվագում իսկ առայժմ հետևենք այս խաղարկմանը փողացով Տուգարային հրաπαրակ գնդակը դարպասում է դարպասում է գնդակը դարպասում է 3-0 Ալաշկերտը բացում է հանդիպանաշուն մնում է հասկանալ ով է դարձել գոլերինա Այո, Ալաշկերտը հաշվում է առաջացավ, մի փոքր անսպասելի է անկյունային խաղարկումից հետո Հայաստանի գործող չեմպիոնը։ Գրավեց Լորի դարպասը, Արթուր Եդիգարյանը այստեղ իրացրեց գնդակը։ Դիպավ դարպասացողին, հետո անդրադարձով հայտնվեց դարպասում, ինքնագոլ գնացվեց։ Այստեղ էլ ինքնագոլ եւ բոլորը շտապում ուրախացել են Արթուր Եդիգարյանը։ Այստեղից ավելի լավ Երևան, փոխանցումը հետևեց։ Դարպասացողին դիպավ եւ հետո այո, այո, չհասավ Սյուկայեվ այլևս չէ։ Անկասկած այդուհանդերձ նշեմ Լորի պահեստայիններին այս գրոից հետո Դեսիրե Հերու տարածությունից արված եւ մի փոքր շեղ ստացվեց արվածը։ Չգիտեմ դա սարկազմով էր արդյոք, որից հետո նրան օրդորեց վերադառնալ պաշտպանություն, թե պարզապես հետաքրքրվում էր նահանուն եւ Պրուտնիկովը։ Բայց ինչ անցում արեց Դավիթ Դավաշյանը վտանգավոր է Սանդին ու Սաուբարու ու Չանչարևիչ Երասանց է խաղում Ալաշկերտի դարպասապահը Եդիգարյան Եդիգարյան Ռուդնիկով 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 վտանգավորը հաշալի արված կատարեց հիմա երկար փոխանցում առաջ Վերջին գրողը Լորի, վերջին հույսը փրկելու այս հանդիպումը Դարկո Ենոք շեղ արված էր, Դարկո Ենոք այս արվածով Կոշիացրեց բոլոր հույսերը, նույնիսկ այն փոքրիկ հույսը, որ Լորին այսօր կարող է փրկել խաղը։ Վերջ, վերջ Ալաշկերտը Հայաստանի հավաքականի առաջին անգամ իր պատմության մեջ շնորհավորում ենք Ալաշկերտին, բոլոր ֆուտբոլիստերին, մարզիչներին, անձնակազմին։